Ինչպես մասնակցել տենդերին եւ ուղարկել գնառաջարկ։ Ակտիվ տենդերներ բաժնում կտեսնեք բոլոր տենդերները։ Սեղմեք լրացնել կոճակին։ Մեկ տենդերում հնարավոր է ներառված լինի տարբեր շինանյութեր։ Ընտրեք այն ապրանքները կամ ապրանքը, որը ունեք։ Սեղմեք նշել արժեքը կոճակին։ Գրեք մեկ հատի գինը եւ համակարգը ձեր փոխարեն կհաշվի ընդհանուր արժեքը։ Կարող եք նկարներ բեռնել կամ կատարել նշումներ ձեր շինանյութի հետ կապված, եթե ներառված ապրանքներում գնորդը նշել է օրինակ պրոֆիլ եւ չի նշել հաստություն, ապա գնառաջարկի ժամանակ պետք է նշել մեկնաբանություններում, թե որ հաստության պրոֆիլի արժեքն եք առաջարկել։ Նշում եք առաքման գումարը, որից հետո նշում բանվորական ուժի արժեքը։ Նկարագիր բաժնում կարող եք նշումներ կատարել ընդհանուր գնառաջարկի հետ կապված, եթե անհրաժեշտ է։ Տվյալ հատվածում կտեսնեք ընդհանուր տեղեկատվությունը եւ ընդհանուր արժեքը։ Սեղմեք հաստատել գնառաջարկը կոճակին։ Գնառաջարկը հաջողությամբ ուղարկվել է։ Գնորդը կծանոթվի եւ կկատարի ընտրություն։ Եվ հիշեք, որ համակարգը չի ընտրում մատչելի տարբերակ, այլ գնորդն է կայացնում որոշում, ծանոթանալով գնառաջարկներում նշված մեկնաբանություններին եւ համեմատելով արժեքները։